Im Garnzikikas'e vor toshak'e thognel ashadankayin stajov. Իսկ ինչ վերաբերվում է նախապետյանի համակարգը, ինչ որ չափով կարող է ճիշտ է։ Տեղյակ եմ, ուրախ եմ, որովհետև դա լավ է, հետո այս դրությամբ ավելի երիտասարդ ենք, այնուհետև ավելի մարդու ուժերը կթուլանա և ավելի շատ գումար չի կարողանա աշխատել և դրա հաշվին ինք ավելի ապահով կյանք ունենա ծերության հասակով։ Դա այնքան փոքր քանակ կլինի, որ այդքան էլ չի զգացվի։ 2%-ը մեծ քանակ չէ, բայց եթե դա գումարվի 20-30 տարի հետո ծերության ընթացքում, դա բավականին մեծ գումար կկազմի և ավելի արդյունավետ կլինի հետագա օգտագործման համար։ Ստեղ թե դրական կոմ կա, թե բացասական կոմ կա, ասենք։ Դրականը, ասենք, երիտասարդների համար դա դրական է։ Նա կարող, ասենք, մինչև իր թոշակի անցնելը ահագին գումար կհավաքի և այն ժամանակ կարող է իր թոշակը ավելի բարձր լինի, քան հիմա է։ Եվ երկրորդ ես կուզեմ ասել, որ ասենք, չնայած դա մեզ չի վերաբերվում, մեր հասակը 40-ից անց է, բայց մեկ է, բոլոր պետությունները, ամեն մի պետություն թոշակը տալիս է ըստ մարդու աշխատանքի, ըստ նրա ստաժի և աշխատավարձի։ Եվ ճիշտ կլիներ, եթե մեր պետությունն է այդ թոշակը որոշեր ըստ աշխատանքի և ըստ ուրեմն աշխատավարձի։ Իհարկե, սա եթե ամեն ինչ լավ գնա, շատ լավ հետևանք է, որովհետև խոր ծերության ժամանակ մարդի աշխատանքային ներդրում է պետության կողմից կզգա և կվայելի իր ձեր ժամանակը ձեր։ Իհարկե, ռիսկեր կան, որովհետև դեռ այս համակարգը այս պետության մեջ կայացված չի, նորաստեղծ է և շատ համակարգեր կան, որ պետք է այս համակարգից էլ լավ լինեմ, որ այս համակարգը գոյատևի, բայց դեռ տեսնենք։